Շնորհակալություն, հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի փոխոսնակներ, հարգելի գործընկերներ։ Փորձեմ ամփոփիչ իմ ելույթում անդրադառնալ հնչեցված այն մտքերին, որոնց որ ես պետք է անդրադառնամ։ Մենք քննարկում ենք մի նախագիծ, որը ներկայացվել է քաղաքական մեծամասնության կողմից, որի վերնագիրն է Հայաստանի Հանրապետության 6-րդ գումարման ազգային ժողովում մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովը փակելու մասին։ Քվարկությունը այդպեսին է լինելու, եւ երկրորդ ալտերնատիվ նախագիծը մենք ունենք, որը ներկայացվել է Ելդաշինքի կոմից եւ որը կոչվում է Հայաստանի Հանրապետության 6-րդ գումարման ազգային ժողովում մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովը չփակելու մասին։ Եվ խոսակցությունը չի գնում թե որ հանձնաժողովը ում է տրվելու, որովհետեւ ինչպես շատ ճիշտ նշեց Տիկին Զորաբյանը, Դոնթի բանաձևով վերջում է հասնում Ելգդաշինքին, թե որ հանձնաժողովը կլինի։ Իսկ ես վստահեցնում եմ, որ հանձնաժողովն էլ հասնի Ելգդաշինքին, որպես ընդդիմադիր ուժ, մենք կոմպետենտ նախագահի տեխնացու կառաջադրենք, եւ այդ նախագահի տեխնացուն իր վրա դրված լիազորություններն ու պատասխանատվությունը կիրացնի։ Եվ մեզ մոտ ձեր կուսակցության նման չի բնավ, որ օրինակ վերջերս կրթության եւ գիտության նախարար աշխատած մարդուն օրինակ փորձի արվում վստահել արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը, այսինքն եթե ամբիցիաների մասին խոսենք, օրինակ եթե իմ ամբիցիաների մասին խոսքը գնում, ես իմ գիտելիքները ինձ թույլ են տալիս օրինակ ղեկավարել արտաքին հարաբերությունների հանձնաժողովը, ես կարող եմ ղեկավարել պաշտպանության ազգային անվտանգության ներքին գործերի հանձնաժողովը, ես կարող եմ ղեկավարել պետաիրավական հանձնաժողովը, ես կարող եմ ղեկավարել մարդու իրավունքների հանձնաժողովը, ես չեմ կարող ղեկավարել առողջապահության հանձնաժողովը։ Այն նման բաներ կա, իսկ դուք կարող եք օրինակ, բայց ես ձեր անունը այդպես էլ չհնչեցրեցի։ Ամեն դեպքում քաղաքական մեծամասնության ղեկավարը, կարծում եմ, շատ կարճ ժամանակ է անցել, բայց մոռացել է, որ այս նույն ամբիոնից հիմնավորում էր քաղաքական նպատակահարմարությունը, թե ինչու պետք է տարածքային կառավարման նախարարությունը եւ այնը, արտակարգ իրավիճակների նախարարությունը կիսվեն։ Եվ երբ որ ասում ենք ինչ հիմնավորում կա, ասում ենք քաղաքական։ Ասում ենք, բա մի քանի ամիս առաջ եկաք, ասեցիք, միացնում ենք, օպտիմալացնում ենք, միջոցները խնայում ենք, բան, հիմա եկեք երեք ասում ենք քաղաքական նկատառումներով կիսում ենք։ Երի մոռացել ենք։ Բայց մենք էստեղ ենք, որ հիշեցնենք, մենք ոչինչ չենք մոռանում։ Սիրով։ Կուսակցական շահի մասին։ Կուսակցական շահ չկա։ Մի կարևոր բան ասեմ, սիրելի գործընկերներ։ Այստեղ Ելգդաշինքը պաշտպանում է 6-րդ գումարման ազգային ժողովի շահերը։ Որն է շահը։ Ունենալ կարևորագույն հանձնաժողովներ, թե ով կղեկավարի, որ ֆրակցիային կասնի, դա այդ ֆրակցիայի պատասխանատվությունն է։ Սա առաջինը։ Երկրորդը, Ելգդաշինքը պաշտպանում է իր շահը։ Դոնթի բանաձևով իրեն հասանելի հանձնաժողովի շահը։ Եվ դրանով նաև ցույց է տալիս, որ ինքը իր շահը կարողանում է պաշտպանել։ Իսկ ինչպիսին է այն ընդդիմությունը, որ ինքն իր շահերը չի կարողանում պաշտպանել։ Հանրապետության քաղաքացիների շահերը ո՞նց է պաշտպանելու։ Այո, մենք պաշտպանում ենք ժողովրդի շահերը, պաշտպանում ենք ժողովրդի շահերը եւ օրենքի շահը, եւ քաղաքական մեծամասնության ղեկավարը նշում էր, որ այ դուք արմատական ընդդիմություն եք ուզում եք բանը ստանաք, բան ոչ, մենք որևէ մեկից որևէ բան չենք խնդրում։ Մենք Դոնթի բանաձևով մեզ հասանելիքն ենք պահանջում։ Իսկ Դոնթի բանաձևով, եթե 10 հանձնաժողով լինի, մի հանձնաժողովը հասնում է Ելգդաշինքին։ Եթե 9-ը չի հասնում։ Եվ ես հարց հնչեցրեցի. ինչու ոչ 8։ Ինչու ոչ 8։ Որտեվ հանրապետականների մի հանձնաժողովը նվազում է, դառնում է 5, բայց ԲԿԿ-ն մնում է 3։ Դա համար դուք չեք ուզում, որ լինի 8։ Դարձնում եք 9, որ լինի 6-3, այսինքն ձեր մի տեղը ավելացնեք, ձեր մի մարդուն ավել պաշտոն տակ։ Հիմա ով է նոր պաշտոններից խոսում։ Կարո՞ղ եք այս ամբյոնից ասել, որ տալու եք հրաժարվելու այս բանից, մեքենայից։ Հա՞։ Հակադարձ հարցը ես եմ տալիս։ Կամ աշխատավարձը բան թող փոխանցի, չգիտեմ, մանկատներին, բան։ Այդ գնացեք, բան, ձեր կառավարման օպտիմալացման բաներով արեք։ Այստեղ մենք պաշտպանում ենք արժեքանակարգ օրենքը, Դոնթի բանաձևը, ընդդիմության շահերը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերը։ Այստեղ այլ տարբերակ չկա։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, Դոնթի բանաձևով 10-րդ հանձնաժողովը, որն էլ որ դա կլինի, կասնի Ելգդաշինքին, Ելգդաշինքը իր վրա դրված այդ բերը կկատարի պատվով։ Ով կկատարի, ո՞նց կկատարի, դրանում խնդրում եմ սիրելի բժիշկները հանրապետական ֆրակցիայից, որոնք նախկինում կրթության գիտության նախարար են աշխատել,
չմտահոգվեն։ Երբեք ես ձեր անունը չեմ հնչեցնի։ Ոչինչ, ոչինչ պետք չի։ Պետք կարիք չկա։ Անցնեմ առաջ, անցնեմ առաջ։ Ուրեմն անդրադառնամ իմ գործընկերներին։ Հայ հեղափոխական դաշնակցության առաջարկությունը, եթե պարոն Մարկյան, եթե թույլ տաք ձեզ օգնության կարգով մի բան ասեմ, ես հիմա նայեցի օրենքը, կանոնակարգ օրենքը։ Անուն տալուց հետո որոշեց մեկը իրանկյունի խոսք վեցնելու, պատասխանելու։ Ես չեմ ուզում իմ ելույթը համեմեմ հանրապետական կուսակցության ներկայացուցիչների անուններով, կներեք, ես չեմ ուզում։ Ամեն դեպքում անցնեմ առաջ։ Շնորհակալ եմ պարոն ազգային ժողովի նախագահ, շատ կարևոր։ Դաշնակցության առաջարկությունը ես շատ լավ հիշում եմ, երբ որ ես նոր եմ ընտրվել 5-րդ գումարման ազգային ժողովում, ինձ ասում էին՝ դու error ես, որովհետև նախատեսված չես եղել, դու այտենց սիստեմնի բանով error-ի արդյունքում հայտնվել ես խորհրդանում։ Եվ մի իրավիճակ էր, որ ես չէի կարող մի քանի հանձնաժողովներում աշխատել եւ նաեւ փոքր ֆրակցիաները։ Ընդունվեց արժե կանոնակարգ օրենք, նաեւ իմ լոբինգով, որի արդյունքում թույլ տրվեց, որ падգամավորը, անկախ падգամավորը կամ ընդդիմադիր փոքր ֆրակցիայի падգամավորը երկուսից մինչև 3 հանձնաժողով անդամակցի, որի արդյունքում ես անդամակցեցի պետաիրավական, պաշտպանություն եւ արտաքին հարաբերությունների հանձնաժողովներում։ Եվ այն ժամանակ, այո, հայ հեղափոխական դաշնակցությունը ուներ 5 մանդատ եւ երկուական հնարավորություն տրվեց, անգամ 3-ական 12 հանձնաժողով փակվեց։ Հիմա էլ մենք կողմնակից ենք, որ արժե կանոնակարգ օրենքը փոխվի եւ ֆրակցիաներին որպես մարմին տրվի իրավունք իրենց падգամավորներին մեկից ավելի, այսինքն 2 հանձնաժողովներում նշանակելու, որպեսզի թե 9-ա, թե 10-ա, թե ապագայում որոշվի նոր համանդրությունից ելնելով 12-ս, մենք հնարավորություն ունենանք բոլոր հանձնաժողովները ծածկելու, այսպես կոչված, եւ բոլոր հանձնաժողովներում ակտիվ աշխատելու։ Այս առումով մենք կողմ ենք եւ գտնում ենք այս հանգամանքը չի կարող խոչընդոտ հանդիսանալ Հայաստանի Հանրապետության 6-րդ գումարման ազգային ժողովում մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովը չփակելու մասին մեր որոշման նախագիծը մերժելու համար։ Մեր ներկայացված որոշման նախագիծը ուղղակիորեն ուղղված է մարդու իրավունքների պաշտպանությանը, Հայաստանի Հանրապետության վարկին ու հեղինակությանը եւ Հանրապետական կուսակցության որոշման նախագիծը ընդունելու պարագայում մենք կարող ենք արձանագրել, որ 6-րդ գումարման ազգային ժողովը ելնելով նոր համանդրությունից, հիմք ընդունելով համանդական հանրակրթվեի ժամանակ քաղաքացիների մտեցումներից, ովքեր գնացել եւ համանդրությանը կողմ էին քվյարկել, եւ նաեւ հաշվի առնելով երեկվա այստեղ չգիտեմ ով էր ելույթում ասում էր ժողովուրդը արդեն որոշել է ով է ազգային ժողովի նախագահը, ժողովուրդն է որոշել, այսինքն որ մեզանից է, եւ ժողովուրդն էլ որոշել է, հետո կասեք որ ժողովուրդը որոշել է որ մարդու իրավունքների հանձնաժողովը պետք է փակել, էդել կարող ասեք ժողովուրդն է որոշել, դե որ եկել մեզ 49% ձայն են տվել, էդել են իրանք որոշել, էդել ժողովուրդն է որոշել, ժողովուրդը երեք որոշելա բանանի պետական եկամուտների կոմիտեից 487 հոգու կրճատի, էդել է ժողովուրդը որոշել, էլի ու այդ ձևով ինչ վատ որոշում կայացի պետք ասեն ժողովուրդն է որոշել, որովհետև 49% ձայն եք հավաքել, դրանով եք ուզում արդարացնել։ Ես մի հատ նայեմ, տեսնեմ ոչ մի բան չեմ մոռացել, անցնեմ առաջ։ Լավ, լսում եմ գործընկերներից հորդորը։ Ես ինչպես տեսակ, սիրելի գործընկերներ, իրավական որևէ հիմնավորում իմ ամփոփիչ ելույթում չբերեցի, որտեղ իրավական տիրույթից արդեն դուրս է։ Ես ասացի պարոն Կոստանյանի ելույթը, պարոն Թոմասյանի ելույթը, այստեղ իրավաբանական վեճ չկա, սա քաղաքական հարց է։ Եթե գործադիր մարմնի նիստում որոշել որ 12 հանձնաժողով է, մենք այստեղից լսելու ենք բոցաշունչ ելույթներ, թե ինչու է պետք խորհրդանական կառավարման երկրում 12 հանձնաժողով ունենալ, որոշվել է 9, հիմա ելույթներ ենք ունենում 9-ի մասին, նորմալ process է եւ որևէ խնդիր չկա։ Դրա համար ես իմ ելույթը սահմանափակում եմ հետեւյալ կերպ, եւ ես ասում եմ որ այս որոշումը քաղաքական է, այն որևէ կերպ կապ չունի կումուլատիվ էֆեկտների հետ, կումուլացիաների, չգիտեմ, կատակլիզմաների, ես իմ ուրիշերին չնեի խոսում անում, տարբեր որևէ բանի հետ կապ չունի, կա քաղաքական որոշում այնպես անել, որ ելք խմբակցությունների դաշինքը, իդեպ կուսակցությունների դաշինքը
երկխմբակցությունը չունենա հանձնաժողով։ Սրա մասին այս որոշումը մենք սա արձանագրում ենք եւ այդ ուղերձը հիմա դուք կփոխանցեք եւ ես ավելին ասեմ Հանրապետական կուսակցության նախագիծը ամբողջությամբ հակասության մեջ է մտնում երեք այստեղի ընչեցված Հանրապետության նախագահի ելույթի հետ։ Ամբողջությամբ բոլոր հատվածներով, այսինքն եթե վերցնենք աբզացներով, ամեն աբզացի հետ ձեր այս նախաձեռնությունը պարոն Թոմասյան, որ դուք եք զեկուցում, հակասության մեջ է։ Եվ եթե դուք մերժեք, դրանով դուք ջուրն եք լցնում այդ ելույթը, որին էստեղ հողումների կատարում։